Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՕԱԿ-ը ներկայացնում են։ Քո արվեստը դպրոցում։ Այսօր մեր ուղին դեպի Արագածոտնի մարզ ձգվեց, գյուղ Արագած։ Օրվա հյուրը երաժշտագետ, մատենագետ Անի Մուշեղյանն է։ Անի Մուշեղյան, երաժշտագետ, մատենագետ։ Ծնվել է 1987 թվականին Երևանում։ 2005-ից 2010 թվականներին սովորել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ 2011 թվականին գերազանցությամբ ավարտել է նույն կոնսերվատորիայի մագիստրատուրան, երաժշտագիտության բաժինը։ 2010-ից 2020 թվականներին Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի հայկական հանրագիտարան հրատարակչությունում աշխատել է որպես գիտական ավագ խմբագիր։ Կազմել և խմբագրել է դպրոցական մեծ, հայ երաժշտության, գրքարվեստի և գրատպության և ևս մի քանի հանրագիտարաններ։ 2014-ից 2024 թվականներին տեսական առարկաներ է դասավանդել Ստեփան Ջրբաշյանի անվան երաժշտական դպրոցում։ 2016 թվականից զբաղեցրել նաև փոխտնօրենի պաշտոնը։ 2018 թվականին Անի Մուշեղյանն աշխատանքի է անցել Կոմիտասի թանգարան ինստիտուտում որպես մատենագետ գրադարանավար։ Այս ընթացքում կազմել և խմբագրել է «Ուսուցիչը» պատկերագիրքը և Կոմիտասի անձնական գրադարանը երկլեզու գիրքը։ Հանդես է եկել դասախոսություններով հայ և արևմտաեվրոպական երաժշտության պատմության վերաբերյալ։ 2025 թվականից ղեկավարում է նույն թանգարանի թվայնացման, մատենագիտության և ձայնագրության բաժինը։ Ողջույն սիրելի արվեստասերներ, ուրախ եմ ողջույններս ջերմագին հղելու ձեզ նախագծի շրջանակներում և ինչպես ծանոթացանք, ես Անի Մուշեղյանն եմ, երաժշտագետ, ով աշխատում է Կոմիտասի թանգարան ինստիտուտում, զբաղվում է Կոմիտաս վարդապետի նոտային մատենագիտությունը ուսումնասիրելով։ Շատ բարդ ասեք թե բառերի շարան ձեզ ներկայացրեցի, հիմա փորձենք միասին հասկանալ, թե ով է երաժշտագետը, ինչով է զբաղվում և ինչ է այդ նոտային մատենագիտություն ասվածը, և ի վերջո ով է նաև մատենագետը։ Սկսենք թերևս երաժշտագետից, մարդ, անհատ, մասնագիտություն, որը ուսումնասիրում է երաժշտությունը իբրև գիտություն։ Կարծում եմ, որ տարատեսակ աղբյուրներից, ինչպես դասագրքերից, ուսումնամեթոդական ձեռնարկներից, ճիշտ այդպես նաև համացանցից ամենատարբեր ինֆորմացիաներն են ձեզ բաժին հասնում տարբեր երաժիշտների կյանքի մանրամասների մասին։ Նույնիսկ զավեշտալի կամ զվարճալի դեպքեր, կամ ճիշտ հակառակը ողբերգական տրամադրություններ արտահայտող իրադարձություններ, ճակերտավոր ասած, բայց այս բոլորը ստուգաբանում, ճշտում և մաքրազարդում է, ճակերտավոր ասած, սխալ ինֆորմացիայից հենց երաժշտագետը։ Ես կարծում եմ, որ բոլորը տարատեսակ երաժշտական ոճեր եք նախընտրում, լսում, ուսումնասիրում, դպրոց հասակներ եք գրեթե բոլորդ և ըստ այս եմ դպրոցում ուսումնասիրում եք տարատեսակ տարբեր ժանրերի երաժշտություն, սկսած ազգայինից, վերջացրած եվրոպական ամենանշանավոր կոմպոզիտորների ստեղծագործություններով, և ահա կարծում եմ պատկերացնում եք, որ երաժշտագետը ոչ այլ ոք է, եթե չասենք այն մարդը, ով ուսումնասիրում է այս բոլոր տիրույթները, սկսած ոճական առանձնահատկություններից, վերջացրած կոմպոզիտորի կյանքով, որևէ կոմպոզիտորին վերաբերվող հետաքրքիր դիտարժան պատմություններով, ինչու չէ նաև այդ պատմությունները հերքելով կամ հաստատելով։
Կարծեք թե միասին պարզաբանեցինք ով էր երաժշտագետը, իսկ հիմա անցնենք թերևս ինչ գիտենք Կոմիտաս վարդապետի մասին, ով էր նա, ինչով էր զբաղվում, ինչ կարևոր առաքելություն է իրականացրել նա հայ ժողովրդի եւ առասարակ հայ երաժշտության համար, եւ այստեղ ինձ խիստ անհրաժեշտ է պետք լինելու լսարանի ակտիվությունը։ Մի հատ հիշում եք ինչ գիտեք Կոմիտաս վարդապետի մասին։ Ով էր Կոմիտասը։ Կոմիտասը ծնվել է 1869 թվականին Արևմտյան Հայաստանում։ Կոմիտասը մանուկ հասակում սկզբում կորցրել է մորը, ով ևս շատ էր սիրում երգել, այնուհետև ավելի մեծ հասակում նաև հորը, մոտ 10 տարեկան հասակում։ Եվ մանկության մնացած մասը անցկացրել է տատիկի մոտ, ով էլ նրան որոշ չափով սովորեցրել է հայերեն։ Նաև տատիկի մահից հետո արդեն տեղափոխվել է որբանոց։ Կոմիտասը գնում էր տարբեր գյուղեր եւ այդ գյուղերից հավաքում էր այն ժողովրդական երգերը, որոնք գիտեին ժողովուրդը եւ այդ երգերը նրա շնորհիվ հայտնի դարձան մեզ։ Փորձենք սահմանում տալ, ով էր Կոմիտաս վարդապետը հայ ժողովրդի համար։ Մասնագիտությունները թվարկենք, երաժիշտեր 1, համաձայն ենք։ Շատ լավ, երաժշտագետ կարող ենք անվանել։ Կարող եք բանահավաք։ Այո, խմբավար։ Կոմպոզիտոր։ Ահան, ազգագրագետ։ Ահան, երգիչ էլ։ Իսկ հիմա հարց մի թե ժողովրդական երաժշտությունը մինչև այդ գրառված չէր, իսկ եթե գրառված չէր, ապա ինչ սկզբունքով էր այն փոխանցվում։ Թերևս հենց այս կարևոր հանգամանքի մասին միասին փորձենք վերլուծել ու անդրադառնանք։ Այո, ժողովրդական ավանդույթը բանավոր ավանդույթ էր, որը փոխանցվում էր, ինչպես ձեր ընտանիքներում եք վստահաբար հանդիպել, ավագի, տան ավագի, երգածից կամ տարբեր միջոցառումների ժամանակ, որոնք որ մարդիկ տոնախմբություններ էին ունենում, պարերգեր էին ներկայացնում կամ ժողովրդական տարատեսակ խաղիկներ ու երգեր, ահա ուղղակի մեր հիշողության մեջ դաջվում եւ մտապահում։ Բայց որևէ տեղ գրավոր ամրագրում չկար ժողովրդական երգի եւ ամենակարևորը, որը ստանձնեց Կոմիտաս վարդապետը, դա թերևս գրառելն էր մեր ունեցած ժողովրդական երաժշտությունը։ Իսկ ինչ կապ ունի Կոմիտասը Ֆրանսիայի հետ։ Որևէ առնչակցություն ունեցել է նա երբևէ։ Կոմիտասին ցեղասպանության ժամանակ տարել էին Փարիզի հոգեբուժարան։ Լավ, այսպիսի ինֆորմացիան մի փոքր վերամշակման պետք ունենք, իսկ որ թվականներ դա 1915 15 թվականը։ Լավ, թերևս եղերական էջերից մեկը հայ ժողովրդի պատմության մեջ։ Իսկ գիտենք, որ Կոմիտասը բազմիցս եղել է Փարիզում, առիթ է ունեցել Փարիզյան լայն հանրույթին ներկայացնել հայ ժողովրդական եւ ոչ միայն ժողովրդական, այլ հոգեվոր երաժշտությունը։ Իսկ գիտեք ինչու։ Փարիզյան հանրագիտարաններից, նշանավոր հանրագիտարաններից մեկում, որտեղ տեղ էր գտնում գրեթե բոլոր ազգերի մշակույթներին վերաբերվող անդրադարձ, չկար որևէ տող հայ երաժշտության մասին։ Ահա այս միտքը խորհել է տալիս մեծանուն երաժշտապետին, երաժշտագետին, խմբավարին, ազգագրագետին, եւ նա հանդես է գալիս Փարիզյան հասարակության առաջ, որի շարքում նշանավոր երաժիշտներ են։ Նկատի ունենանք, որ Կոմիտաս վարդապետը, երբ ներկայացնում էր հայ երաժշտությունը, նա նկատի ուներ, որ հայը ունի ինքնուրույն երգ, այսպես էր նաեւ իր բանախոսություններից մեկը վերնագրված, խորագրված, ինչու, որովհետեւ շատ հաճախ էր օտարազգի, օտարամոլ հայացքների ներքո ներկայացվում հայ երաժշտությունը, ասենք օրինակ արևելքի տիրույթում։ Մենք մեկն էինք արևելյան ժողովուրդների երաժշտությունը ներկայացնող տիրույթից։ Ավելին ասեմ, կար Կոմիտաս վարդապետի գործունեության շրջանում նշանավոր մի երաժշտագետ Ֆետիսը, որի հնգահատոր աշխատության մեջ որպես այդպիսին հայ երաժշտության մասին շատ ապրիորի ինֆորմացիա էր տեղ գտել։ Այսինքն Կոմիտասը ինքն էլ, ինչպես եւ դուք հիմա իմ առջև նստած, հստակ գիտակցում էր, որ հայ ժողովրդական երաժշտությունը եւ առհասարակ հայ երաժշտությունը դա լինի հոգեվոր, լինի ժողովրդական, լինի պրոֆեսիոնալ, որևէ առումով ծանոթ չէ օտարազգի ունկնդրին։ Չմոռանանք, որ ինքը վարդապետը կրթություն էր ստացել Բերլինում եւ ահա Բերլինյան ուղևորությունից հետո է, այսինքն ուսումնառության 3 տարիներից հետո է հանգրվանում Փարիզում։
Հիմա բոլորս կարծեք թե ամբողջացրեցին Կոմիտաս վարդապետի մասին, իր ունեցած բազմաճյուղ գործունեության մասին մեր իմացությունները։ Հիմա վարդապետի անունը կրող Թանգարան ինստիտուտը, որը ներկայացնում եմ ես, ըստ էության հիմնադրվել է սրանից 10 տարի առաջ։ Այո, այն որպես կառույց ընդամենը համարյա ձեր տարիքի պատանյակ է կամ պարմանուհի է, որը իր 10-ամյա գործունեության շրջանակում բավականին մեծ առաքելություններ է իրականացրել։ Հիմա վերադառնալով Կոմիտասի Թանգարան ինստիտուտի գործունեությանը, պատմեմ, որ այստեղ բազմաշերտ գիտահետազոտական ինստիտուտում կատարվում են գործունեություն։ Առաջինը թերևս այն է, որ դուք որպես այցելուներ մոտենում եք թանգարան, ծանոթանում եք Կոմիտասի գործունեությանը, ձեզ այնտեղ գիդը հստակ ներկայացնում է ցուցասրահներով շրջում եք իր հետ եւ ներկայացնում եք, իմանում եք, կարծիք եք կազմում Կոմիտասի մասին։ Եվ եթե ինչ բաներ էլ բաց էին մնացել դեր դասագրքերից, ապա այստեղ գալիս է արդեն թանգարանային ինֆորմացիան, որը գալիս է համալրելու ձեր իմացությունները։ Սակայն համարենք, որ մեզ հյուր է եկել մի այնպիսի անհատ, որը շատ խորամուխ եւ հետեւողական կերպով ուզում է Կոմիտասի մասին բացահայտել իր կյանքի այս կամ այն դրվագին վերաբերող ինչ-որ հատված, կամ կարդացել է թյուր ինֆորմացիա եւ ուզում է ճշտել, արդյոք դա այդպես է թե ոչ։ Այս դեպքում արդեն օգնության են գալիս գիդերին, գիտական բաժնի աշխատակիցները, որոնք գիտականորեն փորձում են բացատրություն տալ այս կամ այն հարցին, որը մտահոգում է տվյալ այցելուին։ Ավելին, ոչ միայն Կոմիտաս Թանգարան ինստիտուտը ունի գիտահետազոտական, գիտացուցադրական բաժին, այլ նաև ունի համերգային բաժին եւ այնտեղ տեղ է գտել նաև երաժշտական գրադարան։ Այս ամբողջը մեկտեղված է մի շենքի պատերի ներսում։ Այ հիմա ես քիչ առաջ իմ խոսքը սկսեցի նրանով, որ ես զբաղված եմ Կոմիտաս վարդապետի նոտային մատենագիտությունը ուսումնասիրելով, ես ուզում եմ ասել, որ սրանք այն ստեղծագործություններ են, որոնք անմիջապես նոտային օրինակներով ստեղծել է Կոմիտաս վարդապետը։ Եվ ահա տարեվերջին գուցե թե մի շատ պատշաճող գրքույկ դրվի լայն ընթերցողի սեղանին, որը կներկայացնի Կոմիտասի նոտային մատենագիտությունը։ Եվ ոչ միայն սա, Թանգարան ինստիտուտում բազմաշերտ գործունեություն է ծավալվում։ Դրանցից մեկը թերևս այն է, որ գիտնականները, ինչպես առաջատար դիրքեր զբաղեցնող Հայաստանում, այնպես էլ երիտասարդ սկսնակ երաժշտագետները, նրանք ուսումնասիրում են Կոմիտասի կյանքի ինչ-որ մի դրվագին, այ քիչ առաջ հիշատակություն եղավ Փարիզի Վիլժուիֆ հոգեբուժական հիվանդանոցում Կոմիտասի հանգրվան գտնելու մասին, օրեր առաջ Թանգարան ինստիտուտի աշխատակիցներից Լիլիթ Հարությունյանը, ով արվեստագիտության թեկնածու է, լայն հանրույթի ուշադրության ներկայացնում կարևոր փաստաթղթեր այդ հոգեբուժարանի վերաբերյալ եւ ոչ միայն։ Խորագրված էր նամակներ Վիլժուիֆից, սա իհարկե չակերտավոր խորագիր է, բայց դրանք այն բոլոր փաստաթղթերն են, որոնք այս պահին հնարավոր է լայն հանրույթին ներկայացնել, քանի որ պիտի նկատի ունենաք, որ ցանկացած թանգարան եւ գիտահետազոտական ինստիտուտ ունի այնպիսի ինֆորմացիա, որը դեռ մշակման եւ հանրությանը ներկայացնելու կարիք ունի։ Ուստի այս ինֆորմացիան նախ գիտականորեն բազմափորձ մասնագետների կողմից լայն ուսումնասիրության է անպայման արժանանում, որից հետո ներկայացվում է հանրույթին։ Եվ այսպես տարատեսակ բանախոսություններ են անընդհատ ներկայացվում հանրույթին 10 տարի շարունակ, որտեղ մենք բացահայտում ենք Կոմիտասի կյանքին կամ գործունեությանը վերաբերող այս կամ այն դետալի, այս կամ այն մանրամասնի վերաբերյալ կարևոր ինֆորմացիան։ Լավ, ուրեմն ձեզ ներկայացնելու եմ պարերք, որը կոչվում է Զար-զնգը։ Լսել եք, ծանոթ եք։ Հիմա փորձելու ենք դետալ առ դետալ միասին երգել սովորել այս երգը։ Շատ փոքր, բայց շատ հեշտ հիշվող երգ է։ Բառերը շատ պարզ են։ Զար-զնգը, թող զնգան։ Հիմա անդրադառնանք մեղեդուն, որը կօգնի մեզ ավելի լավ ու հեշտ պատկերացնել այն, հա։ Զար-զնգը, թող զնգան։ Փորձենք միասին։ Զար-զնգը, թող զնգան։ Բարեն գիշեր լուսը
կա։ Փորձենք Պարենք իշեր լուսն կա։ Կարելի է փորձել կպցնել։ Զար զնգը թող զնգա։ Մի հատ էլ։ Զար զնգը թող զնգա։ Պարենք իշեր լուսն կա։ Մի հատ էլ։ Պարենք իշեր լուսն կա։ Լավ, պատկերացրեցինք։ Բայց ես ուզում եմ ասել, որ միայն Կոմիտաս վարդապետի գրառած ժողովրդական երգերը չէ, որ Թանգարան ինստիտուտի աշխատակիցները տարածում են ձեզպես բալիկների, ովքեր գալիս են, ոչ միայն մասնակցում են շրջայցերի, այլ նաև շրջայցերին կից ներկա են լինում կրթական տարատեսակ ծրագրերի։ Հիմա հաջորդը ես փորձելու եմ ձեր ուշադրությանը ներկայացնեմ էլի շատ պարզ մի երգ, որը կոչվում է Դերիկո հոյնար։ Կարող է լսած լինեք։ Ահա, ձեռքեր եմ տեսնում, շատ ակտիվ, ես օգնականներ ունեմ։ Գուցե հրավիրենք բեմ։ Իմ օգնականներ ինձ կօգնեն։ Գնացինք։ Դերիկո հոյնար, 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 Դերիկո ջան, Դերիկոն եկեր, ծամերը շեկեր, Խաթուն է ջան, Դերիկո հոյնար, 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 Դերիկո ջան, Դերիկոն եկեր, ծամերը շեկեր, Խաթուն է ջան։ Շատ լավ, հիմա մի փոքր օրինակ, այն ինչի մասին ես քիչ առաջ խոսում էի, որ միևնույն երգի տարբեր մեղեդիական դարձվածք ունեցող նմուշների կարելի է հանդիպել հայ ժողովրդական երաժշտության մեջ։ Հիմա առաջարկում եմ այն օրինակը, որը ես էի նախապատրաստել, համ իմ թիմը, իմ օգնականները կկարողանան նոր Դերիկոյի ծանոթանալ, համ էլ դահլիճը ակտիվ կլինի, չէ՞։ Համաձայնենք։ Դերիկո հոյնար, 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 Դերիկո ջան։ Հիմա տեսանք, չէ՞, ինչ տարբեր էր ձեր սովորածից։ Միասին երգում ենք, գնացինք։ Դերիկո հոյնար, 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 Դերիկո ջան։ Մի հատ էլ կրկնենք առանց տարբեր մեղեդիների ելևեջավորումների, որտեղ այս մեկ ավելի պարզ նկարագիր ունի։ Ու հրաշալի է, որ դուք կարողացել եք այդ բարդ օրինակը սերտել։ Գնացինք։ Դերիկո հոյնար, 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 Դերիկո ջան։ Նկատեցիք ինչ տարբերություն կա։ Երեխաների երգած օրինակը ավելի մեղեդիական առումով հագեցած էր, քան իմ պատրաստած օրինակը, որովհետև ես այն նկատի էի առել, ինչպես երգեցիկ տվյալներ ունեցող, այնպես էլ ոչ երգեցիկ տվյալներ ունեցող անհատների համար, որոնց հեշտ կլինի այս երգը սովորել։ Այսպիսի նմուշներ, որոնք կունենան նույն բառերը, բայց տարբեր մեղեդիական դարձվածքներ, մեզ մոտ ըստ տարածաշրջանների շատ տարբեր կարող են լինել։ Ասեմ ավելին, մինչև օրս բանահավաքները շարունակում են այցելել տարբեր մարզեր Հայաստանի, տարբեր գյուղեր և գրառել ժողովրդական երգեր, ապա գալ վերադառնալ գիտահետազոտական ինստիտուտներ և զբաղվել դրանց ուսումնասիրմամբ։ Այդպիսի մի օրինակ էր իհարկե Կոմիտասի Թանգարան ինստիտուտի գիտահետազոտական բաժինը, բայց այդպիսի բաժիններ ունի նաև Երևանի կոնսերվատորիան, այդպիսի բաժին ունի Երևանի գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտը, որտեղ զբաղված են նեղ մասնագետները ժողովրդական երաժշտությունը գրառելով։ Ինչ բարդություններ ունեցաք ձեր նպատակին հասնելու համար, եղել ինչ-որ բարդություններ։ Հրաշալի հարց է։ Բարդություններ, թերևս չէի որակի բարդություններ, ավելի շատ կասեի, որ երգչոտություններ են հանդիպել իմ կյանքում, ինչպես որ դուք աշակերտներդ, այնպես էլ ես, մեծ խիզախումներով չեմ համարձակորեն դուրս եկել բեմ։
Միշտ կարծել եմ, որ դեռ ժամանակ կլինի եւ իբրև հասուն արվեստագետ կկարողանամ հասցնել բեմից իմ ասելիքը լայն հանրույթին եւ դա է պատճառը, որ բոլոր գիտաժողովներին, անգամ ուսանողական, երիտասարդական գիտաժողովներին, որոնց պիտի ելույթ ունենայի հանդես գայի, մեղմ ասած չէի շտապում։ Միշտ որևէ առիթ որոնում էի, որպեսզի դրանցից խուսանավեմ։ Սակայն պիտի ասեմ, որ այնպես էլ չէր, որ դա ինձ հաջողվում էր, որտեղ ունեի գիտական ղեկավար, որը մինչև օրս ղեկավարում եմ գիտական աշխատանքները, դա արվեստագիտության դոկտոր, պրոֆեսոր Մհեր Նավոյանն է, ով ղեկավարում է իմ աշխատանքները եւ նա թույլ չէր տալիս, որպեսզի ես խուսանավեմ դրանցից։ Ինձ հետաքրքրում է մինչ ձեր ծնողների կարծիքը իմանալը, ինչ եք ուզում դառնալ եւ ինչու։ Սա ամենազավեշտալի պատասխանը պիտի ենթադրի, սիրելի Լիլիա, քանի որ փոքր տարիքից շատ մեծ երազանք ունեի դառնալու բռնցքամարտիկ։ Չստացվեց, ինչպես տեսնում եք։ Ես ընտրեցի ծնողներիս որոշումով շարունակել երաժշտության բարդ ճանապարհը։ Ինչպես ասեցիք, դուք ավելի շատ ուսումնասիրել եք Կոմիտասի ստեղծագործությունները, այլ ինչ երաժշտի կուզենայիք ուսումնասիրել։ Շնորհակալություն, սա ուղիղ իմ հետազոտությունների դիտանկյունից հարց էր։ Կոմիտաս վարդապետի հետ միևնույն տարում է ծնվել Հակոբոս Այվազյանը, որը պակաս հայտնի երաժշտապետ հեղինակ է, եւ այժմ ես իմ գիտական հետազոտությունների շրջանակում ուսումնասիրության եմ ենթարկում նրա երաժշտության, եկեղեցական երաժշտության անավարտ դասագիրքը, որը լիահույս է, որ մի գեղեցիկ հոդվածի տեսքով կհայտնվի երաժշտասերների եւ երաժշտագետների ուշադրության ներքո։ Քարվեստը դպրոցում նախագիծը ինշադուրի եկավ։ Շատ տպավորված եմ։ Շատ լավ եւ հետաքրքիր ծրագիր էր։ Տպավորությունները սա նկարագրելի է։ Ավելի շատ բան իմացան Կոմիտաս վարդապետի մասին։ Մեծ ձեռքբերում էր ծանոթանալ Անի Մուշեղյանի հետ։ Կուզենայի, որ ավելի շատ միջոցառումներ կազմակերպվեն են մեր դպրոցներում։ Կոմիտասի մասին ինչեր չգիտեինք, սովորեցինք այս նախագծի շնորհիվ։ Կցանկանամ նաև այցելել Կոմիտասի թանգարան ինստիտուտ։ Տպավորություններն էլ շատ են, բառերով անհնար է նկարագրել։ Շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, ովքեր կազմակերպել էին այս նախագիծը։ Գույներ, թե սև ու սպիտակ։ Գույներ, Լուսաբաց, թե մայրամուտ։ մայրամուտ, Սուրճ, թե թեյ։ սուրճ, Ինքնաբուխություն, թե պլանավորում։ ինքնաբուխություն, Աշխատելիս լռություն, թե երաժշտություն։ լռություն, կատարյալ, Որն է ձեզ վրա ամենամեծ ազդեցությունն ունեցած գիրքը։ Ալբերտո Մորավիա, Արհամարանք, Ինչն է, որ միշտ կա ձեր արվեստանոցում կամ աշխատասեղանին։ իր էջանշան, Հայտնիներից ում հետ կցանկանայիք հանդիպել։ միանշանակ Կոմիտաս վարդապետի, ինձ շատ հետաքրքրում է ինչ կար այդ հանճարի գլխում բառացիորեն, մեկ-երկու բառ փոխանակել գոնե իր հետ։ Արվեստն ավելի շատ զգացողություն է, թե միտք։ Երկուստ եք, եւ միտք եւ զգացողություն, Արվեստը ցավից է ծնվում, թե սիրուց։ երկուսից, Առանց ինչի չեք կարող ստեղծագործել։ ներշնչանք միանշանակ, Նշեք մեկ բառ, որը լավագույն կերպով բնութագրում է ձեր արվեստը։ ներկապնակ, Որն է ձեր կյանքի կարգախոսը։ սիրել դիմացինից ճիշտ այնպես, ինչպես ինքս իմ անձը, Ինչն է ավելի դժվար՝ խոսել, թե լռել։ լռելը, Եթե կարողանայիք միայն մեկ ուղերձ փոխանցել աշխարհին, որը կլիներ այն։ այ վերջինը, ինչպես որ Կոմիտաս վարդապետներ կտակել սիրել, շատ սիրել, որպեսզի ապրենք։